Kristallayın, Hamovcur, Patmakan Ahpürits. Ասում են մեր մամուրում լուրեր են տարածվում, որ Ֆրանսիայի դեսպանը խնդրում լսեք Տիգին Թոմասյան, Ֆրանսիայի դեսպանը ագենտ բանի Ադրբեջանի, ես մենակ մի բան եմ զարմանում, ինչ եք մեղադրում օտարին, եթե քույր պետության ղեկավարը ծախում է քու հայրենիքը, փողը առնում, եթե Ֆրանսիայի դեսպանը ինչի՞ պետք է փող չառնի եւ քու հայրին ծախի, ուզում եք որ Ֆրանսիայի դեսպանը ավելի հայ լինի, քան թե բանը հայը. Իսկ նեմեսիսի արձանի կապակցությամբ ես եւ որ լսեցի Չաուշոլուն, նրանք վախենում են, վախենում են, որ մի օր իրանց գլխին են գալու, որ վրիժառուները իրանց մի օր պատասխան են տալու. Նեմեսիսի արձանի կապակցությամբ Տիգին Թոմասյան, խնդրեմ ուշադիր լսել ինձ. Ուրեմն ես մի ընկեր ունեի, մի օր իմացա, որ բաժանվել էր, ասի ինչի ես բաժանվել, ասես որը որ կիսուրս հետս կռվում էր, չեր թողնում, որ ամուսինս անկողմի մտներ, շաբաթներով չեր թողնում, որ ամուսինս անկողմի մտներ, ասում դրա մեր այդպես եղան, որ ամուսինում էր հետ, բաժանվեցի. Հիմա հարցնում եմ Նիկոլ Փաշինյան և Ալեն Սիմոնյան, ձեզ մատ անվողնաշար կառավարություններ ո՞ւմ են պետք, դուք ասում եք, ես կառավարություն ասում եմ տեղյակ չի եղել, լսի, դրվել է արձանը, Ալեն Սիմոնյան, դու ինչ որ փորձում ես արդարանալ, Չաուշոլուն, ես պահանջում եմ, որ քանդեք, այդ նեմեսիս արձանը, որ քանդի, հաստատ եմ ասում, դա չի կարող քանդել. Սա հայ ժողովրդի վրիժառությունն է, ոչ թե վրիժառություն, վերջապես Ալեն Սիմոնյան, եթե դու մի քիչ գրագետ լինեիր, կասեիր պարոն Չաուշոլու կամ պարոն Էրդողան կամ պարոն թուրքեր կամ լրագրողներ, նեմեսիսի հերոսները կատարել են Թուրքիայի դատանի վճիռը, որոնց այդ հերոսներն ավելի մարդասեր են, Թուրքիայի դատանի վիճով Թայլա Թեմվերը բոլորը կախանին Յուսով պետք է դատապարտվեին, նրանք գնդակը հարեցին, այսինքն դու այդ այսօր ասեի, որ Թուրքիայում այդ հանցագործներանով փողոցներ ունեք դրած, արցաններ եք դնում, դուք մեզ հերոսներին ասում եք քանդեք, իսկ ձեր դուք հանցագործներին արդարացում եք, արցաններ եք դնում, սա է իմ ասածը. Այսօր ես ուրիշ բան եմ ասում, Հայաստանում մտմրորն այնքան էլ լարված, ուղղակի կայս է հարկավոր, որ այդ կայս տվողը չկա, պարզած ես, այդ լուսկի կպցնողը չկա, ամեն տեղ որ նայում ես, բողոքողներ, այն պաշտպանության նախարարության շենքի բնակիչները, հարյուրավոր ընտանիքներ, նրանք բարեկամներ ունեն թե չունեն, Լենինականում այն գերինգազների հարյուրավոր ընտանիքներ բարեկամներ ունեն թե չունեն, Երաբլուրում ծեծված մայրերի բարեկամներ ունեն թե չունեն, ամեն տեղ բողոքող, այդ բողոքողների հարկավոր է միավորել, բոլորին կոչան ժողովուրդ, մենք ունենք մենակ մի դահիճ, սա Նիկոլ Փաշինյանը, որ երկիրը տամակործաման, եւ այդ լուսկի վարողը պետք է քտնվի, ոնց ուզում է քաշվի առնենք, մենք պետք է դուրս գանք այս վիճակից, մենք այլևս զոհեր տալու բարոյական իրավունք չունենք. Հիմա ասեմ, էլ կարող ասեք թե հներին, ես Խաչատուրովի նկատմամբ հարգանք եմ տածում, բայց եւ ընտանիքի նկատմամբ, բայց Խաչատուրովին մեղադրում եմ, որ դու գեներալ էիր, տեսար ես մարդը Դավաճյան է, պետք է հրաման ինքը տայր ինքնուրույն գործեիր, պան Տեդրոսկ օրինակը 100 անգամ բերել եմ, Մարշալ Բաբաջանյան օրինակը բերել եմ, մարդ պետք է ինքնուրույնությունը երբեք չվախենա ինչ որ հանկարծ կարող իրան պատժեն կամ թե բան, հանուն հայրենիքի մարդը պատրաստ պետք է լինի ցանկացած հանցագործության, Մաքիավելին է ասել, հանուն պետության կայսրը պետք է դիմի ամեն ստորության, ես նման ստորությունները երբեք չեմ բանանում, չեմ դատապարտում, եւ վերջում ես ուզում եմ, չէ, այսինքն որ հրամանի չի կատարել, չէ, հրամանի գուցե ոմանք մտածեմ, որ սակայն ես էլ եմ ասում, ես Նիկոլ բանը Օլի Գասպարյանին ո՞նց հարթարացնես, հարցնում եմ ձեզ, ո՞նց հարցարացնես, դու գեներալ էր թե Եֆրեյտը, դու զգում ես այդ մարդի դավաճանությունը, ժողովրդին խաբում ես, ասպես 5 օրից ես նրան կհանձնեմ ձեզ, տան բունկերում թաքցնում ես, դու հանցագործին օգնողներ նույն հանցագործներ են, ոչ մի տարբերություն չկա. Ես վերջում ուզում եմ ասել, քանի որ իմ գյուղացիները շատերի մասին որ պետք է գամ ելույթ ունենամ, ասացին խնդրում եմ ջրի հարցն էլ բարձրացնել. Ուրեմն այսօր ջրի հարցը ողորմելի է, ահա որ վիճակում է, 40% ջրային ռեսուրսի տվելա Թշնամուն, չէ, դա իր հերթին որ տվելա, հիմա ես ուզում եմ ասել, 5 տարի դու եկել ես, զգնային տնտեսությունը ավերես Հայաստանի հարաճան դաշտավարի ընդերքի ջուրը, այդ 5 տարում ինչ է ասի, որ զգնային տնտեսություն չեմ ամ քանի միլիոն օգուտ է բերում տնտեսությանը, դու այդ հարուսները թող ֆիլտրած ջուրը հետ դարձնեն, ոչ թե անդա
գետից Թուրքիա գնում, ուրա գնում Պարսակես Արտեջան ես երեք գնացել էի Թազագյուղ իմ հորեղբոր հորաքրչի տղայի տուն ասես ջերմոս ինչի չես մշակում ասես ջուր չկա Թազագյուղում ընդամենը քանդում էին 5 մետր եւ Արտեջան ջուրը դուրս էր գալիս իսկ հիմա ասած 12 մետր քանդում ենք ջուր դուրս չի գալիս այդ Նիկոլ դու զբաղվիր տնտեսությամբ բայց դու ոչինչով չես կարող զբաղվել քո նպատակը մենակ մի բան էր ծախել Հայաստանը եւ դու հիանալի կատարում ես դա թող ինձ Եմ որ ասված դատա պարտեն, ով ինչ ուզում է թող ասի, ես մենակ մի բան գիտեմ, կայս տվողը պետք է հայտնվի, ես հաջողությամբ ցանկանում եմ ժողովրդին, ժողովուրդ, դու չես մեռնելու, դու իրավունք չունես, դու պետք է ոնց ասած քո կյանքով փրկես քո հայրենիքը, մեր գլխին շատ փորձեր ընկել գնացել, բայց մենք հաղթել ենք, և ես չեմ կասկածում, որ ապագայում ենք, ընդհանրապես մի բան, տապանենք ես իշխանությունը, հավատացեք, մի երկու տարում մենք դու կդառնանք հզոր երկիր, կգա մի օրինավոր մարդ, մի հայրենասեր մարդ, որ կփրկի մեր երկիրը և ժողովրդին կտանի ազնիվ ճանապարհը։ Այն խոլ-խոլ քաջերի խնդրության բաժ, բաց ասում է, ձեր գողքն եմ անում։ Միան պայքար, չէ, բայց հիմա ասեմ, էլի կարող է դրավորվել։ Տիկին Անժելա, ես իմ ելույթն էլ եմ համարում հաջոց, կներեք, էլի, որպես եմ ասում, և մնացած բոլորը խոսում են, խոսում, բայց ելքս որն է, ոչ մեկը չի ասում, ժողովուրդ, իզեն, ժողովուրդ, ոտքի։ Իմ խոսքը ես միշտ ամեն անգամ վերջացել եմ ժողովուրդ ոտքի, ժողովուրդ իզեն։ Ես ուրիշ բան չունեմ ասելու, միայն պայքարը եւ այն էլ ազատագրական պայքարը մեզ կբերի բախտավոր երկրի։ Շնորհակալություն ժողովուրդ, եթե ինչ որ ես այն չեմ ասել, կներեք։ Ձեզ էլ շնորհակալություն, ամեն ինչ ճիշտ եք ասել, շնորհակալություն։ Սպասեք, դուք դեռ եթերում եք, սպասեք։